Գնամ մանգամ գամ, բայց ստեղ եմ ուզում, բայց աշխատանք չունեմ իմ մասնագիտությամբ, էդ ա իմ համար մասնագիտություն ունեմ, բայց աշխատանք չունեմ։ Իսկ ըստ ձեզ ինչու են մարդիկ լքում Հայաստանը։ Ինչու են լքում։ Ուզում են ապրեն, բայց իմ հասկանալով մենակ դրա մեջ չի, այդ ֆինանսի մեջ չի ապրելը։ Օրինակ տրանսպորտի մեջ մեկին դուր չի գալի կանգնած ձևը, մեկին դուր չի գալի, մարդը աշխատանքի հետ կապված խոսում է հեռախոսով, հենց նոր։ Իր հայացքից ես զգում եի, որ կողքի կնոջ այդ բանը դուր չի գալի։ Իրան դուր չեկավ իմ կանգնած ձևը։ Դժգոհ են։ Դժգոհ են։ Կյանքից դժգոհ են, բայց էդի չեմ կարա ասեմ։ Իմ հասկանալով, էդի Աստծո բացակայությունն է, իմ հասկանալով, որովհետև չկա ներում, չկա զիջում, չկա իրար հանդուրժել, դրա համար այսօրով եկել ենք, հասել ենք ստեղ։ Իրար ատում են, իրար չեն սիրում։